Խորհրդարանական մեծամասնություն ունեցող հանրապետական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանն ազատության հետ զրույցում հայտարարեց, որ Եվրասիական տնտեսական միությունը Հայաստանի անդամակցության պարագայում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև մաքսակետ չի լինի։ Մաքսակետ չի լինելու։ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս չի կազմում, Լեռնային Ղարաբաղը անկախ ազատ ինքնորոշված երկիր է եւ տնտեսական համագործակցության մեջ է գտնում Հայաստանը։ Եվրասիական տնտեսական միության անդամակցության մտահոգված ժառանգություն կուսակցության վարչության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանն ազատության հետ զրույցում ասաց, որ մաքսակետը Հայաստանին կարող են պարտադրել ցանկացած պահի։ Հնարավոր է, որ ինչ-որ մի պահի այդ մաքսակետը դրվելուց հետո Հայաստանի եւ Ղարաբաղի միջև արդեն ասեմ, որ Ադրբեջանի միջոցով պետք է ապրանքները Ղարաբաղ մտնեն եւ դուրս գան։ Եվ դրանից հետո եւ զորքի խնդիր առաջանա, եւ հարակից խնդիրները, եւ մենք արդյունքում կորցնենք Ղարաբաղը։ Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը վստահ է, որ մաքսակետ չի լինի, բայց նա այդ վստահությունը պայմանավորեց ոչ թե Եվրասիական տնտեսական միության անդամների համար պարտադիր կանոններով, այլ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նախընտրությամբ։ Չկա այդպիսի տարիք ներքին որևէ այլ ուժ նման ճնշում կամ նման առաջարկ չի արել եւ կարծում չի լինելու այդպիսի մոտեցում։ Խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Հովհանես Իգիթյանը վստահ է, որ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև մաքսակետ չի լինի, քանի որ Եվրասիական տնտեսական միությունն առհասարակ ըստ Հովհանես Իգիթյանի կյանք չի ունենա։ Ես համոզված եմ, որ եթե այդ հարցը բարձրացվի, Հայաստանը անմիջապես խզելու է իր որևէ հարաբերությունները Եվրասիական տնտեսական միության հետ։ Մեծ ռուսակիցները դժվարանում են հստակ բացատրել, թե ինչ շարժարիքներով Նազարբայևը Մինսկում հայտարարեց, թե Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության հարցում այլևս խոչընդոտներ չկան։ Հոկտեմբերի 10-ին Մինսկում նա նաև ասել էր մեջբերում, առավել ևս, որ հաջողվել է փոխզիջման հասնել նրբանկատություն պահանջող այն հարցում, թե որ սահմաններով է Հայաստանն անդամակցելու, այդ հարցն էլ արդեն հանված է մեջբերման ավարտը։ Թե ինչ փոխզիջման մասին էր խոսքը հանրապետական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը կարևոր չհամարեց, քանի որ բանակցությունները նրա խոսքով եղել են բանավոր։ Եվ կարծում եմ, որ եթե բանավոր գործընթաց է դա եղել, ապա այն, ինչ ասեց Նազարբայևը Աստանայում, չասեց Ալիևի ներկայությամբ Մինսկում։ Մեր տպավորությամբ հաջողվել է Ալիևին համոզել, որ նա հետ կանգնի իր պայմաններին։ Իմ տպավորությամբ Ալիևը երբեք իր պայմաններից հետ չի կանգնի, բայց Ալիևը նաև հասկացել է, որ իր առաջադրած պայմանները անընդունելի են։ Իսկ ինչու է գաղտնի մնում հարցը, թե կոնկրետ ինչ փողզիջման մասին է խոսքը։ Իշխանությունը լիգիտիմ չէ, որտեղ իշխանությունը մի գիշերվա մեջ որոշում է ընդունում իր սեփական շահերը պաշտպանելու համար եւ ոչ պետական շահը պաշտպանելու համար։ Հովհանես Իգիթյանը վստահ է, Մինսկում է որոշվել չբացահայտել, թե ինչ փողզիջումների մասին է խոսել Նազարբայևը։ Մինչև գնալը Մինսկ բարձր մակարդակով օֆիցիալ մեր տեսակետը պետք է լիներ եւ գալուցել, քանի որ ամբողջ աշխարհը լսել է այդ փողզիջում բառը Նազարբայևից, մենք պետք է Սերժ Սարգսյանից կամ ինչ գիտեմ Էդիկ Նալբանդյանից լսեինք, ինչ են պայմանավորվել այնտեղ բանավոր, որը կամ կարող է կա գաղտնի մի արձանագրություն, ես չգիտեմ, մենք պետք է դա իմանանք։ Հովհանես Իգիթյանի խոսքով այս իրավիճակը հակասում է ժողովրդավարությանը։ Նման իրավիճակն ըստ նրա հատուկ է Ռուսաստանի գլխավորած կազմակերպության գործելաոճին։